Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, ստուդիայում աշխատում է Սարգիս Գոքորյանը, բարև ձեզ։ Եվ այսպես լոռու մարզում ակտիվ ընթացքի մեջ են մի շարք ճամբարներ, նախ անդրադառնանք Հայկական Բարեգործական Ընդհանուր Միությանը, Անդրանիկ Սկաուտական ճամբարին, Գուգարաց թեմի առաջնորդի օրհնությամբ Թեժ լեռան հովտում մեկնարկել է բանակումը։ Առաջիկա երկու շաբաթվա ընթացքում սփյուռքահայ երիտասարդները կբացահայտեն Հայաստանն իր բոլոր գույներով։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական բանակումը 10 տարեկան է այս տարիների ընթացքում սփյուռքահայ պատանիների ու երիտասարդների սիրելի ճամբարը հասցրել է անգնահատելի նպաստ բերել հայրենաճանաչության գործում։ Ամեն բան սկսվում է հենց լոռվա Թեժ լեռան հովտից ու Հայաստանի բացահայտման ճանապարհորդությունը հարյուրավորների տանում է այնտեղ, որտեղ մեր երկրի հազարամյա պատմությունն է, որը հատկապես կարևոր է այն սերունդների համար, ովքեր Հայաստանի մասին միայն լսել են։ Սկաուտական ճամբարի մեկնարկը ավանդույթի համաձայն տրվում է դրոշակի արարողությամբ, ճամբարականները սկաուտական քայլվածքով հայացքը դեպի բանակումի խորհրդանիշը գալիս են ասելու «Բարի գալուստ Հայաստան», սկաուտական ճամբարի էլ ինչ բացում առանց Գուգարաց թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի, ճամբարի ընդհանուր պատասխանատուն սրբազանի խոսքից առաջ խնդրում է օրհնել ճամբարի տասնամյակը խորհրդանշող դրոշը։ Օրնություն եւ փառք հոր եւ որդվո եւ օգուն սրբո այժմ եւ միշտ եւ ավիդյան ավիդենից ամեն Հաջորդիվ խմբերի պատասխանատուների ձեռամբ վեր են բարձրացվում այն երկրների դրոշները, որոնցից ժամանել են սկաուտները։ Ամենավերում Հայաստանի երագույնն է այս տարի բացառության կարգով երկրորդը տասնամյակի դրոշը։ Այս իրադարձությունը սկաուտական կյանքի ամենակարևոր արարողություններից մեկն է։ Դրոշակի արարողությանը հետևում է Գուգարաց թեմի առաջնորդի օրհնության խոսքը, ավանդույթի համաձայն օրհնությունից զատ արքեպիսկոպոս Չուլջանը նաև արժեքավոր խորհուրդներ է տալիս։ Որևէ մարդ չի կարող ճանաչել, որը մեկին, եթե չի ճանաչում։ Ուրեմն ճանաչելը նախապայման է։ Հայաստանը չես կարող սիրել, մինչև չճանաչես։ Ուրեմն հայի համար նախապայման է լինել հայրենիքում, քայլել հայրենի հողի վրա, գյուղ առ գյուղ, սրբավայրից սրբավայր, քաղաքից քաղաք, հուշարձանից հուշարձան, քայլել, տեսնել, հպվել, շոշափել ու այդպես ճանաչել ու սիրել մայր հայրենիքը։ Մայր հայրենիքը բոլորինս է, բոլոր նրանք, ովքեր գսեն ես հայ եմ, Հայաստանը իրենցն է։ Եվ եթե Հայաստանը սիրում ես, եթե հայ ես, ուրեմն պարտավոր ես ազգային արժեքներին հավատարիմ լինել, հավատարիմ մնալ, որոնք են ազգային սրբությունները, որոնց մենք բոլորս պետք է հավատարմություն ցուցաբերենք։ Մեր pedagogությունը թիմ 1 սրբությունն է, մեր սուրբ եկեղեցին սրբություն է, մեր լեզուն, մեր մշակույթը սրբություն է։ Այն ամենը, ինչ որ ասեցի, ազգային կնիկ կգրե, հայոց կնիկ կգրե, ուրեմն սրբություն է, եւ մենք պարտավոր ենք հավատարիմ մնալ այդ սրբություններին։ Ահավասի նշխարքի չափ է Հայաստանը։ Ցավոք սրտի մենք ունեցել ենք շատ մեծ Հայաստան, որ այժմ չունենք, այլ ունենք այն, ինչ ունենք մեր պապերի, մեր հայրերի արյամբ պահպանված ու սրբագործված փոքրիկ Հայաստանը։ Սա է համայն հայության վերջին հանգրվանը, վերջին հարստությունը, անփոխարինելի հարստություն, որ մենք պարտավոր ենք, ինչպես մեր կանձը կբայենք, հարստությունը կբայենք, ավելի ուշադիր ու ավելի հոգատար պահել այս Հայաստանը, այս pedagogությունը, որի ծառաներն ու սպասավորներն ենք մենք ամենքս։ Առաջի բանը խերոբարով, եկերեն խերոբարով վերադառնան, առանց փորձանք վերադառնան իրենց ընտանիքներում, եւ ամենակարևորը, որ իրար հետ մտերմանան, իրար հետ ծանոթվեն,
փաստը ցուցադրվել է 10 տարին, արդեն գիտեք, որ ես 10-րդ տարին եմ եւ ես մենք այսօր տարի տոնելու ենք մեր 10-ամյակը։ Փաստը ցուցադրվել է, որ այդ ընկերությունները, որ բանակում է ստեղծվում, մինչ այսօր, այսինքն ես առաջի տարին, որ 10 տարվան եկա, մինչ այսօր իմ կապս երեխեքի հետ կա։ Հայկան բարեգործական ընդհանուր միությունը միշտ սատարակային է մեր սկաուտական խումբերին եւ թե նյութապես, թե բարոյապես միշտ մեր մեջքին է կայնը եւ իր նպատակներից մեկը հենց այդ է, որ կարողանան հայ մտածերընտին դասյարակել եւ լավ ղեկավարներ դասյարակեն ապակայի համար։ Հակոբ Հադաջյան, եկած ենք Լիբանանեն։ Մենք ամեն տարի գուրախանանք Հայաստան գալու, քանի որ վերջովերջով Հայաստան մեր հայրենիքն է։ Ու գուզենք ոս ավոր ժամանակ անցնել, ու մանավանդ մեր անդամները միշտ ոս կան եւ ավոր ժամանակ անցնեն եւ աս հայ մտնոլորտի մեջ մտնան։ Ուզում ենք միշտ Հայաստան բարձրանա եւ միշտ Հայաստանին գերդավինք ինչերու մեջ կմտնագոր եւ միշտ մենք Հայաստանի հետ ենք։ Մեր համար շատ կարևոր է իբր հայաստանցի երիտասարդներ, սփյուռքը հայ երիտասարդների մեր տարիքային տղերքի եւ աղջիկների հետ շփումը, նրանց հետ փորձի փոխանակումը, ինչպես նաեւ սկաուտական գիտելիքների ամրապնդումը եւ վերանորոգումը։ Իբր սկաուտ լինելով դա մեզ համար շատ կարևոր է, իսկ իբր հայ անհատ շատ կարևոր է, որպեսզի աշխարհի բոլոր հայերով միահամուռ եւ մի բրունց լինենք, եւ ես բանակումի նպատակներից մեկը դա է, որ բոլոր հայերը աշխարհի 4 կողմից իրար ճանաչեն եւ մեկ բրունց կլինեն։ Եվ առաջիկա օրերը կանցկացնենք նույնպիսի բարձր տրամադրությամբ, ինչպիսին որ անցկացրանք նախկին 2 օրերը։ Շատ ոգևորված ենք, այսօր մեր բանակումի բացումն է։ Հույս ունեմ անմոռանալի օրեր կունենանք այստեղ եւ լավ հիշողություններով կվերադառնանք Վրաստան։ Եկեր ենք ոչ որ դեսնևինք, քիննանք մյուս խոմպերուն, լիբանան, աս մյուս խոմպերը, քիննանք մյուս աշխարհը, այսպես գլա ու ասպանարա։ Դե ինչ, այսպիսով սկաուտական 10-րդ բանակումը սկսված է, արջևում տպավորիչ ճամփորդություններ են, որոնց ավանդույթի համաձայն կհետևի Ֆորտունա հեռուստաընկերությունը։ Սարգիս Գոգորյան, Արենավաքյան, Մոլորակ։ Իսկ Վանաձորում շարունակվում է ծիծեռնակ ճամբարը, այն ևս հարյուրավոր երեխաների համար կարևոր նշանակություն ունի։ Ճամբարը մինչև օգոստոսի վերջին օրերը հանգրվան կդառնա Լորեցի երեխաների համար։ Վաչե Մատինյանն է պատմում։ Հայնասիրական երկերով ու մեկ կազմ, մեկ հայրենիք, մեկ եկեղեցի կարգախոսով գուգարացնեմ ծիծեռնակ ճամբարի մասնակիցները շարժում են դեպի Վանաձորի առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի։ Գայաստամի ծիծեռնակ ճամբարը գործում է արդեն 15 տարի։ Այն հյուրընկալում է մարզի տարբեր համայնքների փոքրիկներին եւ կազմակերպում նրանց ամառային հանգիստը Վանաձորի բնության գրկում։ Ինտելեկտուալ խաղեր, հայոց պատմությանը վերաբերող դասընթացներ, հայ եկեղեցու մասին տեղեկություններ եւ այլ միջոցառումները անպակաս են ճամբարականների 7-օրյա առօրյայից։ Յուրաքանչյուր տարի մեր բարերարների, կազմակերպությունների, հաստատությունների միջոցով, նրանց հովանավորությամբ եւ ինքը մայրաթորը նույնպես և թեմը իր սուղ միջոցներով ապահովում է երեխաների հանգիստը։ Եվ երեխաները հանգստյան միայն չէ, որ այստեղ կոչված են, այլև նաև զուգահեռ ստանում են ինչ-ինչ տարրական գիտելիքներ՝ եկեղեցական, կրոնական, աստվածաշնչյան, ավետարանչական, տարբեր պատումներով հարստացնում են իրենց առօրյան։ Այս ճամբարականներն էլ ապագա զինվորներն են։ Նրանց պետք է լավ կրթել, դաստիարակել, սնել, հագցնել, որպեսզի դառնան ավելի լավ զինվոր եւ մեր երկրի իսկական քաղաքացիներ։ Ահա այսպես նպաստում ենք մեր հասարակության առողջացման, կրթության, դաստիարակության։ Փառք Տիրոջը, մենք կադարածի համար երախտաբարդենք մեր Տիրոջը։ Ճամբարի ընթացքում երեխաների համար կազմակերպվում են ուխտագնացություններ, արշավներ եւ այլն հերթական ուխտագնացությունը դեպի Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցիներ։ Ճամբարականները նախ եկեղեցու բակում լուսանկարվում են թեմի առաջնորդ Տեր Սեպո Արքեպիսկոպոս Ջուրջանի հետ, որից հետո էլ իրենց աղոթքներն են բարձրացնում առաստված։ Thank you.
Այս տարի նախատեսվում է ամառային հանգիստ կազմակերպել շուրջ 1300 երեխայի համար։ Արդեն երկրորդ խումբն է, որը այցելել է Ծիծեռնակ ճամբար։ Այստեղ իրենց 7-օրյա ամառային հանգիստն են անցկացնում Ստեփան Ավանի, Տաշիրի տարածաշրջանների և Ալավերդի քաղաքի ու Հարագից համայնքների ավելի քան 200 երեխա։ Գուգարաստեմի Ծիծեռնակ ճամբարը մեկնարկել է հուլիսի 4-ին և կավարտվի օգոստոսի 25-ին։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այլ թեմաներ, արդիական է արդյոք նոր աղբավայրի ստեղծումը և որքան կարժենա նոր համակարգի ներդրման պարագայում բնակիչների կողմից տրվող գումարի չափը, արդյոք այն կբարձրանա։ Առաջարկներն ու հնարավորությունները ուսումնասիրել է Հերմինե Յավրյանը։ Վանաձորի ավականունիստերի դահլիճում քաղաքական, հասարակական ու բիզնես ոլորտի ներկայացուցիչներ են։ Հանդիպման առիթը աղբահանության նոր համակարգի ներդրման և նոր աղբավայրի ստեղծման հարցն է։ Սպասվող առաջարկներից առաջ նախ տարածքային կառավարման նախարարության ներդրումային քաղաքականության և գործդառնական ծրագրերի վարչության պետ Արտաշես Բախշյանը, ապա նաև ներկափորձագետը ներկայացրին ծրագրի գաղափարը, այն է ստեղծել հանրային թափոնների կառավարման ընկերություն, վարկավորմամբ ձեռք բերել աղբի մշակման նոր տեխնիկա, սահմանել սպասարկման դիրույթը և մեկնարկել աղբի մշակման աշխատանքները։ Ինչպանա համայնքային կառավարման, ապակյան թափոների կառավարման ընկերություն, դա ուրեմն տարածաշրջանային և համայնքների բոլորի կողմից ստեղծված մի միջ համայնքային ընկերության մասինա խոսքը, որ պետք է կառավարի տարածաշրջանային աղբի, այսինքն կենցաղային գորշ թափոների կառավարումը, սկսած նրա հավաքումից մինչև պատշաճ նրա թաղելը։ Բանն այն է, որ Արջուտ համայնքի աղբավայրը շահագործման համար պիտանի չէ և կարիք կա նորը ստեղծելու։ Գորշ կենցաղային թափոնների աղբավայրը նախատեսվում է կառուցել Խուրսալի և նոր խաչակապ համայնքների վարչական տարածքում։ Դրա համար կհատկացվի 22 հեկտար մակերեսով տարածք, իսկ դրամական միջոցները կապահովեն KfW բանկի կողմից 50% վարկավորմամբ։ Ծրագրի ընդհանուր արժեքը նախահաշվով կկազմի 20 միլիոն եվրո, որից 12.1 միլիոն եվրոն վարշկով, մնացյալ մասը դրամաշնորհով։ Նոր տեխնիկայի առկայությամբ աղբավայրի գործարկման դեպքում շրջակա միջավայրը կմաքրվի գորշ կենցաղային աղբից, սակայն աղբահանության արժեքը ներկայիս 200 կամ 250 դրամ վարձավճարի դիմաց կկազմի 480 դրամ։ Քաղաքապետարանի կամ այլ կառույցի սուբսիդավորման դեպքում քաղաքացիները կվճարեն 380 դրամ, սա նախնական գնահատմամբ։ Որպեսզի աղբահանության վարձավճարի արժեքը շատ չբարձրանա և ներդրված միջոցները գործեն արդյունավետ, ծրագրի առաջին փուլում նախատեսվում է ներգրավել Վանաձորի, Գուգարքի տարածաշրջանի և Սպիտակի տարածաշրջանի բնակավայրերը։ Որ այլ բնակավայրերից նույնպես ոչ միայն ձեր նշած, այլև նույն Ստեփան Ավանից, Տաշիրից, Ալավերդից և այլն։ Ինչքան շատ աղբավակվի մեկ տեղում, մեկ աղբավայրում, այնքան միավոր արժեքը ավելի էժան կստացվի ընդհանուր բնակության վրա։ Այս նպատակն է հետապնդում ազգային ռազմավարությունը և եթե մենք պատշաճ կենսագործենք, կարծում եմ հաջողություն կունենանք։ Ինչ վերաբերում է աղբի տեսակավորման և վերամշակման հնարավորությանը, Արտաշես Բախշյանը նշեց, որ այդպիսի գործառույթ չեն նախատեսել, սակայն չի բացառվում, որ դիտարկեն նման բիզնես առաջարկներ։ Մենք կարծում ենք, որ սա ուրեմն պետք է լրացուցիչ բեռ հանդիսանա սպառողների վրա, բնակչության վրա, և համարում ենք, որ դա չպետք է լինի մունիցիպալ գործառույթ։ Պետք է, եթե լինեն ներդրողներ, ովքեր որ ում հետարքիր կլինի այդ աղբի որոշակի տեսակների օգտահանումը, ապա պետական մասնավոր համագործակցության շրջանակներում մենք կանենք հնարավորինս, որ եթե ինչ-որ մեկին աղբի որևիցե բաղադրիչ պետք է, պետք չի դա, որ հայտնվի աղբավայրում լինի տոփանման տակ։ Լավ, մենք կարծում ենք պետական խնդիրը դա վնաս չհասցնել նա շրջակա միջավայրին, որպիսի օդի արտանետումները լրացուցիչ գազերով չլցնենք կամ մեր ստորգետնյա ջրերը չախտոտենք, սա է պետական խնդիր, իսկ վերամշակումը սա եթե կա հետարքրություն, ապա մենք պատրաստենք համագործակցություն։ Հաշվի առնելով այն փաստը, որ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում մեր մարզում հայտնաբերվել է 80 հեկտար տարածքով մոտ 300 աղբավայր, ապա ծրագիրը բնությանը կարող է օգուտ տալ։ Այսօր մենք արդեն ունենք սայթ, որտեղ որ նշված են փակված աղբանոցները, և ունենք ոչ միայն փակված աղբանոցներ, այլ դրանք, որոնք պետք է փակվեն, որոնք պետք է շահագործվեն հիմնականում։ Եվ կուզենայի կոչանել ակտիվ քաղաքացիներին, ովքեր որ այդ սայտը նայելուց կարող են արձագանքել, արդյոք դա այդպես թե չէ, կամ մի խոսքով արձագանքի ամենատարբեր ձևերով, հա, map transproject.am սայտը խնդրում եմ նայեք և լինենք ակտիվ
կապի մեջ։ Թեմայի շուրջ հանդիպում քննարկում կայացել էր նաև Լոռու մարզպետարանում, միջդեռ Նոր Խաչակապ և Խորսալի համայնքներում, որտեղ և նախատեսվում է աղբավայրը ստեղծել, ոչ քաղաքացիական ակտիվ խմբի, ոչ ավականու շրջանում քննարկում չի եղել և բնակիչների կարծիքը չեն հարցրել։ Հերմինե Եվրյան, Մոլորակ։ Եվ օրվա տեսանյութը, Jaguar ընկերությունը Գինեսի գրքի նոր ռեկորդ է սահմանել, E-Pace Compact Crossover-ը կարողացել է ցատկի մեջ կատարել տակար հնարքը, ձեռքբերումը գրանցվել է Լոնդոնում նորույթի պաշտոնական ներկայացման ժամանակ, 160 մետր անցնելուց հետո Jaguar E-Pace-ը կարողացել է թռչել 15.3 մետր, ռեկորդին մի քանի ամիս նախապատրաստվել են, համակարգչային մոդելավորման օգնությամբ հաշվարկվել է հնարքի կատարման համար անհրաժեշտ արագությունը, ունը նաև ստեղծվել է ցատկի համար եզր։ Դե ինչ այսքանը սպասվող եղանակի մասին տեղեկություններ վարկյաններ անց կներկայացնի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն և հաճելի հանգստյան օրեր, ցտեսություն։Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Evaden ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը։ Բարև ձեզ։ Հուլիսի 17-ից 20-ը Հանրապետության տարածքում սպասվում է բարձր ջերմային ֆոն։ Երևանում, Արարատյան դաշտում և Սյունիքի հովիտներում ցերեկը կանխատեսվում է մինչև 38-39 աստիճան տաքություն և բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Օդի միջին օրական ջերմաստիճանն այդ օրերին բարձր կլինի նորմայից 5-7 աստիճանով։ Միայն հուլիսի 16-ին Հանրապետության հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամու ուժգնացում 15-20 մետր վարկյան, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 3-4 աստիճանով։ Այժմ եղանակը Լոռու մարզում, ըստ քաղաքների, Տաշիրում կդիտվի 14-24 աստիճան տաքություն։ Սպասվում է առանց տեղումների եղանակ, թեթև անպամածությամբ։ Ալավերդիում կգրանցվի 19-29 աստիճան տաքություն։ Առավոտյան արևային պայծառ եղանակը օրվա երկրորդ կեսին կփոխվի, կդիտվի անպամածություն, բայց առանց տեղումների։ Սպիտակում սպասվում է գիշերը 16, ցերեկը 27 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում ամպերը կմնան երկնքում, կեսօրից հետո սպասվում է անձրև ամպրոպով։ Ստեփանավանում կդիտվի 14-24 աստիճան տաքություն։ Արևը ամպերի ետևից դուրս կգա միայն կեսօրին, առավոտյան և երեկոյան անպամած կլինի, բայց տեղումներ չեն սպասվում։ Վանաձորում հուլիսի 16-ին արդեն կգրանցվի բարձր ջերմաստիճան, 19-ից մինչև 30 աստիճան։ Սակայն բարձր ջերմության հետ մեկտեղ կդիտվի անպամածություն, իսկ երեկոյան հնարավոր է նաև անձրև։ Երևանում սպասվում է 22-ից 33 աստիճան տաքություն։ Եվ իհարկե պարզ կա արևային եղանակ։ Այժմ մեկ բարի լուր Շրի Լանկայից, երկրի հյուսիս արևելյան ափերի մոտ պարեկություն անող ռազմածովային նավից նկատել են փղին, որը լողում էր ափից 14 կիլոմետր հեռու և մոլորված տեսք ուներ։ 12 ժամյա փրկարական աշխատանքներից հետո նավի անձնակազմին հաջողվեց փղին ափ հանել։ Ճիշտ է, փղերը շատ լավ կարողանում են լողալ և մնալ ջրում շնորհիվ իրենց երկար կնճիթի, բայց փրկարական միջամտությունն այս դեպքում անհրաժեշտ էր, քանի որ մեծ էներգիայի կորուստի պատճառով փղերը երկար չեն կարող լողալ։ Ջամբո անունը ստացած փիղը այժմ գտնվում է պետության խնամքի տակ և իրեն լավ է զգում։ Այսօր այսքանը, ցտեսություն։